Պատում շոուի աստղ գործարար Քորթնի Քարդաշյանը օրերս աջակցել է պատմական հայրենիքին, Հայաստանին։ Հիմի ավագվիրը կիսվել էր Զարթոն պարբերական հրապարակումով, որը 4 քայլ է առաջարկում Հայաստանին օգնելու համար։ Իսկ այսօր Instagram-ի Stories բաժնում Ուզիչ Հոլովակ է հրապարակել, որում պատկերված է ինչպես են ծնողները զորակոչիկներին ծառայության ուղարկում։ Քորթնին իր հրապարակումն ուղեկցել է արտասվող էմոջիով ու սրտիկով, որոնք խոսում են այն մասին, որ հեռուստաաստղը հուզվել է այդ տեսարանից։